արտահերթ խորհրդարանական ընտրությունների հանրային պահանջ չկա, ոնց է կստուգել, ոնց է չափվել։ Հանրային պահանջի ձևակերպման մեխանիզմներից ամենաառաջնային մեխանիզմներից մեկը դա ընդդիմության եւ ընդհանրապես քաղաքական ուժերի կողմից ներկայացվելու տեսքով է։ Եվ քանի որ այդ քաղաքական ուժերը, ինչպես մենք նշել ենք, խորհրդարանական դիմությունը, ինչպես նաև արտախորհրդարանական դիմության գերակշիռ մեծամասնությունը այդ պահանջը չի ձևակերպել, գալով համաձայնության արտահերթ ընտրություններ անցկացնելու շուրջ, ուրեմն այդպես է։ Ձևակերպել ընտիկին Մակունց, իրենք ասում են, խորհրդարանական ընդդիմությունը ասում է, վարչապետը մեզ պայման է առաջադրում, այս պայմանով մենք այդ պայմանը չենք ընդունել, ոչ թե խորհրդարանական արտահերթ ընտրությունների օրակարգն ենք մերժել։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին նաև արտախորհրդարանական ընդդիմությունը խոսում, պարզապես ասում է, որ ինչ որ փուլ չանենք հետո։ Նախ դա, երկրորդն էլ, դուք խոսում եք քաղաքական ուժերի մասին, հանրային պահանջը ինչպես եք ստուգել։ Հանրային պահանջի վերաբերյալ արդեն ձևակերպումս նշեցի, ինչ վերաբերում է հարցի առաջին հատվածին, ապա արդեն ես մեկ անգամ արձանագրենք, որ դրական արձագանք չի ստացել մեր կողմից արտահերթ ընտրություններ անցկացնելու առաջարկը, իսկ ինչ վերաբերում է քննարկելու այն պայմաններին, թե ինչպես պետք է դրանք անցկացվեն, իհարկե դա շատ կարևոր է, որովհետև ընտրություններին մասնակցում է ոչ միայն իշխանությունը, այլ նաև ընդդիմությունը։ Այն միտիկին ասում է, դա առաջարկ չի եղել ձեր կողմից նախապայման է դրվել դրանում այն ներդաշնակ։ Ես արդեն նշեցի, թե արտահերթ ընտրություններ անցկացնելու համար ինչպիսի կարևոր գործողություններ կան ձեռնարկելու, որի անհրաժեշտությունը քննարկելու հետ կապված առաջարկ է ներկայացվել ընդդիմությանը, ինչը դրական արձագանք չի ստացել։ Իսկ ի՞նչ որ սրանով փակուղի է գործընթացը մտնում այն առումով, որ ընդդիմությունը նշել է ամեն դեպքում պետք է հրաժարական տա վարչապետը եւ արտահերթ ընտրություն լինի, եւ ասել են, որ եթե սահմանադրական ընտրությունների ճանապարհը չլինի, ապա պետք է այլ ճանապարհների արդեն դիմել։ Չէ՞ կարծում, որ սա կարող է բերել անցանկալի եւ ավելի այսպես թեժ իրավիճակի այլ գործողությունների ընդդիմության կողմից։ Մենք արդեն նշել ենք, որ ընդդիմության կողմից իշխանափոխության պահանջը մեզ համար հնարավոր է իրականացնել բացառապես ընտրությունների միջոցով, եւ դրանով է պայմանավորված եղել, որ մենք ասել ենք շատ բարի, եկեք արտահերթ ընտրություններ անցկացնելու տարբերակը քննարկենք եւ չենք առարկել։ Ինչ վերաբերում է մեր հետագա անելիքներին, ապա նշել ենք, որ մենք շարունակելու ենք ճանապարհային քարտեզի իրագործման աշխատանքները եւ ամփոփելիս արդեն նոր կանդրադառնանք արտահերթ ընտրությունների անհրաժեշտությանը կամ այդ անհրաժեշտություն։ Եթե թույլ տվեք, ես չեմ ավարտում միտքս, եթե դուք ինձ ընդհատում եք։ Եվ ամփոփելիս միայն կանդրադառնանք արտահերթ ընտրությունների անհրաժեշտությանը արդեն այդ համատեքստում։ Բայց խնդրում եմ էլի, կներկայացնեք մի քիչ մանրա մասին հասկանալի, հանրային պահանջը, հանրության շրջանակներից այդ արձագանքը, որ չկա անհրաժեշտություն։ Ինչպես եք պնդում, որ չկա այդ անհրաժեշտությունը, ո՞նց եք դա հիմնավորում։ Տեսեք, դա այդ պահանջի լուսաբանողը նաև դուք եք, որպես լրատվամիջոցներ։ Այդ պահանջը ներկայացնողները ընդդիմությունն է, այդ պահանջին առնչվողները նաև քաղաքացիների հետ են, քաղաքացիների հետ առնչվելով է սահմանվում։ Հիմա եթե ընդդիմությունը չի տեսնում հանրային պահանջ, որպեսզի հիմա գա և այսպես քննարկում ունենա արտահերթ ընտրություններ անցկացնելու շուրջ, դա նշանակում է, որ առնվազն նրանք այդ ազդակը չեն ստանում։ Եթե ընդդիմությունը կազմակերպում է հանրահավաքներ, որոնց մասնակցում է մի քանի հազար քաղաքացին, և իրենք գտնում են, որ դա բավարար պայման չէ արտահերթ ընտրություններ անցկացնելու համար, ապա դա ձևակերպում է նաև այդպես։ Եթե թույլ տվեք ավարտեմ։ Եթե մենք նաև, ես ոչինչ չունեմ ասելու, որ ցանկացած քաղաքական ուժի շփման շրջանակները այդ թվում քաղաքացիների հետ որոշակի ձևով սահմանափակված են, բայց նաև մեր շփումները քաղաքացիների հետ չեն հաղորդում մեզ այդպիսի ազդակներ։ Դա իհարկե չի նշանակում, նորից ուզում եմ բրկնել, որ մենք չենք անդրադառնալու արտահերթ ընտրությունների անհրաժեշտությանը, արդեն ճանապարհային քարտեզը ամփոփելիս դեր հարցը։ Իսկ հնարավոր է, օրինակ, անձամ տիկին Մակունց նշել էր, ասում էր, եթե ուզում է իշխող ուժը արտահերթ ընտրություն, խնդրեմ, թող վարչապետը հրաժարական ներկայացնի, երկու անգամ չընտրվի, ապա ծրվի խորհրդարանը։ Ինչու այդ քայլին չի գնում, այսքան վստահ չէ՞ որ ձեր համակցությունում գուցե գտնվեն մարդիկ, ովքեր եթե տեխնացու առաջադրվի, այլ անձի ընտրեն։ Մենք որևէ խնդիր չենք տեսնում դրա հետ կապված, եւ նորից եմ ասում, իմ ձևակերպման մեջ մենք այդ հարցին
միանձնյա որոշում կայացնելու, կանդրադառնանք հունիսին ճանապարհային քարտեզի հետ կապված աշխատանքները ամփոփելիս։ Եվ ես խնդրում եմ, որ այն հատվածը, որը վերաբերում է ընդդիմությանը եւ իրենք իրենց կողմից պետք է որոշում կայացնեն, այո, պետք է արձանագրել, որ արտահերտ ընտրությունները խորհրդանական դիմության կողմից ընտրություններ անցկացնելը դրական արձագանք չեն ստացել, ինչպես նաև արտախորհրդանական ուժերի գերակշռման մասով։ Արտախորհրդանական, օրինակ Ռոբերտ Քոչարյանն ասում էր, մասնակցելու է ընտրությունների, անգամ նշում էր, որ հաղթելու է։ Շատ բարի։ Ես խնդրում եմ իմ ձևակերպումների հետ կապված լինել ուշադիր։ Ես չասացի, որ բոլոր արտախորհրդանական ուժերը, ես ասացի գերակշիռ մասը։ Քոչարյանի հայտարարություն ընտրություններին մասնակցելու եւ հաղթելու մասով կապ ազդեցություն ունեցել է ձեր։ Երեք հիմա կարծիքներ կան, որ վախեցել է իշխող ուժը։ Ասում են, այո, որ իր հայտարարությունից հետո իշխող ուժը փաստորեն մտափոխվեց։ Ձեր ձևակերպման հետ կապված ասեմ, մտահոգություն կա։ Ներեցեք։ Երեկվանիստին քննարկվել է այդ հայտարարությունը։ Ոչ, այդ հայտարարությունը չի քննարկվել եւ մեր որոշումները որևէ կերպ, ինչպես դուք ձևակերպեցիք, վախենալու կոնտեքստում չեն կարող լինել, որովհետև մեր կողմից է հենց հնչել արտահերտ ընտրություններ անցկացնելու առաջարկը։ Հետևաբար, եթե կան ուժեր, որոնք ընկրկում են արտահերտ ընտրություններին, ապա իրենց պետք է ուղղել այդ հարցը։ Տիկին Մակունց, ասում եք, բայց ասում եք, որ խոսում եք նաև ընդդիմության, այսպես, պայքարի մասին եւ այն, դուք հնարավոր է օրինակ ինչ որ փուլում, երբ տեսնեք, որ դրսում քաղաքական պրոցեսներ են եւ այլն, մտափոխվեք եւ դա որպես հանրային պահանջ ընկալելով կրկին խոսեք ընտրությունների մասին, որովհետեւ իրենք նաեւ ասում են, որ դուք նաեւ դա եք երեւի թե հիմք համարում, որ դրսում շատ մարդիկ դուրս չեկան հանրահավաքների։ Եթե քաղաքական, այսպես քաղաքական պահանջներ ձևակերպող ընդդիմությունը մտափոխվի եւ որոշի դարձյալ անդրադառնալ արտահերտ ընտրությունների թեմային, ապա մենք կքննարկենք այդ հարցը։ Լսում եմ ձեզ։ Ինչո՞ւ որ սոցիոլոգիական հարցումներ են եղել, որոնց արդյունքում իմ քայլը տեսել է, որ ռեյտինգները պայմանական ասած ընկած են եւ դա եւս ազդել է որոշում։ Տարբեր փուլերում սոցիոլոգիական տարբեր հարցումներ լինում են, ընդ որում շատ տարբեր կազմակերպությունների կողմից, որոնք ուղարկում են իրենց հարցումները եւ վստահ են, որ ուղարկում են ոչ միայն մեզ, այլև ընդդիմությանը, բայց նորից ես չկրկնեմ, ես արդեն ասացի, թե ինչն է հիմք հանդիսացել։ Լսում եմ ձեզ։ Հասկացությունում բոլորն են միակարծիք, որ այս պահին չկա արտահերտ ընտրությունների հանրային պահանջ, այսինքն բոլորի շփումներն են նույն բանակային չկան։ Մեր խմբակցությունում այն բոլոր հարցերը, որոնք քննարկվում են եւ ընդունվում է այսպես վերջնական որոշում այդ հարցերի հետ կապված, դա խմբակցության պաշտոնական տեսակետն է։ Տիկին Մակոս, դուք ասում եք հանրային պահանջ չկա, քանի որ հանրահավաքներին բավարար չափով մարդիկ չեն հավաքվում, որ դա կոչենք հանրային պահանջ, բայց դուք միգուցե ընդդիմությունը չի կարողացել գեներացնել այդ հանրային պահանջը, արդյոք դուք չունեք այլ լծակներ դա հասկանալու համար։ Ես առաջին հերթին արձանագրում եմ, որ ընդդիմությունը չի ընկալում դա որպես հանրային պահանջ եւ մեր արչեւ, այսպես ասած, մեզ հետ պատասխանեցի ձեր հարցին։ Չեք պատասխանել, Տիկին Մակոս, դուք ասում եք։ Ես պատասխանեցի ձեր հարցին եւ ոչ միայն ձեր հարցին, ձեր հարցին նույն հարցը 3 անգամ լսեցի։ Դուք ասում եք, ներեցեք, 2018-ին հանրային պահանջ կար, ի վերջո Գյումրիից երբ քայլերթը սկսվեց, երևի մի քանի 100 հոգի էր։ Չկար, ի վերջո Գյումրիից երբ քայլերթը սկսվեց, երևի մի քանի 100 հոգի էր։ Այս ժամանակ էլ այդ ժամանակվա գործիչներն էին ասում, որ հեղափոխություն չի լինի, իշխանապողություն չի լինի, այնպես չի, որ բոլոր այդ կարծիքը։ Ժորժ ջան, ես ձեզ ասում եմ, մենք կողմ ենք եւ կողմ ենք եւ չենք առարկում քննարկել արտահերտ ընտրությունների հետ կապված հարցը։ Հիմա դուք ես խնդրում ձեր դժգոհությունը, ձեր մտահոգությունը ուղեք, խնդրում եմ ընդդիմությանը եւ հարցրեք, թե ինչու նրանք չեն քննարկում կամ չեն քննարկել, իմամ ընդդիմությանը եւ հարցրեք, թե ինչու նրանք չեն քննարկում կամ չեն քննարկել, չեն քննարկել մեզ հետ այդ հարցը։ Ինչ վերա ասում եք, կոնսենսուսի չեկաք որոշ ուժերի հետ, հատկապես խորհրդարանական։ Ստացվում է, որ իշխող ուժը ընտրություններ անցկացնելու էր, հանուն այդ ուժերի, որպեսզի անպայման այդ ուժերը մասնակցեին ընտրություններին։ Մրցապայքարը եւ քաղաքական գործընթացները, այդ թվում դրական գործընթացներ, ունեն իրենց տրամաբանությունը եւ ընդհացակարգը։ Եվ այդ տրամաբանությունը հուշում է, որ որպեսզի երաշխավորվի քաղաքացիների ազատ կամ արտահայտումը, որպեսզի երաշխավորվի, որ որևէ կերպ ժողովրդավարական պրոցեսները չեն դժում դրանից, դրա համար անհրաժեշտ է այդ երկխոսությունը եւ համաձայնությունը, ինչին չհամաձայնեց ընդդիմությունը։ Եթե կա այլ հարց, որտեղ անդադար կրկնում եմ։ Իմ ռեյտինգի մասին ինչ կասեք։ Այս կոնտեքստից
դուրս, ձեր ունեցած տվյալները սոցիոլոգիական եւ ոչ ձեր անձնական, նույնն է ինչ որ 18 թվականին իջել է, բարձրացել է։ Ես գնահատականներ չեմ կարող հնչեցնել այդ առումով եւ նաեւ չեմ կարող տրամադրել տեղեկատվություն, որը մեզ տրամադրվել է, որովհետեւ իրավասու չեմ հրապարակել։ Եթե կան կազմակերպություններ, որոնք կատարեն սոցիոլոգիական հարցում, կարող եք դիմել իրենց եւ իրենց կողմից թույլտվությամբ նաեւ հրապարակել։ Էջափակված եք համարում։ Ես նորից եմ կրկնում։ Մենք արտահերտ ընտրությունների անցկացնելու անհրաժեշտությանը կամ այդ անհրաժեշտության բացակայությանը կանդրադառնանք ճանապարհային քարտեզը ամփոփելիս։ Տիկին Մարկոս, տեսեք, ընտրություններ անցկացնելու ձեր մտադրության հիմքում, բացի այդ ընդդիմադիրների պահանջի, զրված էր նաև այն, որ Հայաստանում իրավիճակ է փոխվել, եւ սա այն Հայաստանը չէ, որտեղ որ դուք հավաքել եք 70% քվե։ Հիմա այդ հիմքը այլևս չկա։ Որևէ մեկը, ես որքանով հիշում եմ, որևէ մեկը քաղաքացիներից չի խլել այդ քվեն, եւ նաեւ մենք ենք երաշխավորը, որ նման բան թույլ չտանք։ Ինչ վերաբերում է իրավիճակին, իրավիճակի վերաբերալ գործողություններին, մենք հրապարակել ենք մեր անելիքները, հրապարակել ենք, նաև ներկայացրել ենք եւ առաջարկել ենք պատրաստակամություն այդ գործընթացներից զատ եւ արտահերթ քննարկել նոր ընտրություններ անցկացնելու մասին հարցը։ Մենք անընդհատ նույն բանն ենք քննարկում։ Եթե դուք կներեք, ուզում եմ ձեր ժողովրդի կարծիքը դիմադրությանը համեմատում է Սերժ Սարգսյանի իշխանության հետ, երբ որ Սերժ Սարգսյանը ժամանակին հայտարարեց, որ ինքը հեռանում է, չի առաջադրվելու ու առաջադրվեց։ Հիմա նույն Նիկոլ Փաշինյանը ասել էր կլինի ընտրություններ, բայց այս պահին հրաժարվում է։ Ինչու գնացիք նույն ճանապարհով։ Ձեր հարցադրում, ձեր հարցադրման հետ համաձայն չեմ։ Ես նախ համաձայն չեմ որևէ ուժի հետ համատության կոնտեքստում, եւ համաձայն չեմ նաեւ խոստումներ կատարելու կամ դրանք չկատարելու, դրանք դրժելու հետ կապված։ Նորից եմ հնչեցնում, մեր կողմից եղել է առաջարկ։ Այդ առաջարկը դրական արձագանք չի ստացել ընդդիմության կողմից։ Հետևաբար խնդրում եմ բոլոր մտահոգությունները հնչեցնել ընդդիմության մոտ, իսկ մենք մեր անելիքների մասին խոսենք ճանապարհային քարտեզի հրապարակումից։ Մենք անընդհատ նույն շրջապատույթի մեջ ենք, խնդրում եմ, եթե կարելի է նշանակվելու հարցի ինչ փուլում է։ Մեկնաբանություն չունեմ այդ հարցի հետ կապված։ Չեք նշանակվելու, այսինքն։ Մեկնաբանություն չունեմ։ Տիկին Մակունց, բացի բացառել եք քննարկումներ կային։ Այնքանով, ինչքանով մեկնաբանել եմ, այդ ամենից ավել մեկնաբանություն չունեմ։ Զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություն են կատարում ձեր գործընկերները, ֆրակցիայի ներկայացուցիչները, ու ընդամենը մեկ Telegram-յան ալիքի հետ կապված մի ամբողջ օրենք է փոխվում։ Ինչն է ձեզ անհանգստացնում, ինչու եք որոշել անանուն աղբյուրների հետ կապված փոփոխություն կատարել այն դեպքում, երբ որ ընդամենը մի Telegram-յան ալիք տեղեկատվություն է հաղորդում ու դա պետք արտադրվում են այլ լրատվամիջոցներ։ Ինչն է ձեզ անհանգստացնում, արդյոք պարոն Փաշինյանի ընտանիքի մասին տարածվող տեղեկատվությունները, ինչի համար մի ամբողջ օրենք պետք է փոխվի։ Ես վստահ եմ, որ դուք ձեր հարցադրման վերջին հարցադրման պատասխանը գիտեք, որ ոչ է։ Ինչ վերաբերում է մյուս հատվածին, ապա նախագծի հեղինակներից մեկը, պատգամավոր Արտուր Հովանեսյանը, հանգամանալից ներկայացրել է նախագծի մոտիվները, եւ որ առաջին հերթին դա նաեւ որակյալ լրատվական դաշտի անվտանգության ապահովումն է, եւ դրա մասին մանրամասն արդեն նշվել է։ Եվ վերջին հարցը, հավաքցության պատգամավորներն անգամ պատերազմի օրերին պաշտոնական տեղեկատվությունից զատ գրում էին սեփական մոտեցումները, օրինակ իրենցից մեկը նշել էր, ինչ որ բանից հուշում է, որ շուտով լավ լուր ենք լսելու, եւ դա պատերազմի օրերին, երբ պանան միսս հորդորում էր միայն պաշտոնական տեղեկատվությանը հետևել։ Իրենց կողմից նման, այսքան գրառումներ անելը նորմալ է, բայց լրատվամիջոցներին հիմա փորձել այսինքն սահմանափակել, այսինքն սա խնդիր է։ Ես ցավում եմ, որ պատգամավոր Արտուր Հովանեսյանի պարզաբանումից հետո դուք դեռևս նման հարցադրումներ եք անում, որովհետև պատգամավորը նշել է, որ խոսքային մասին է, որ երբ կան անանուն կայքեր, որոնց հեղինակային իրավունքի հետ կապված դուք ինքներդ որպես լրագրողներ հարցեր հնչեցրել եք, երբ կան անանուն կայքեր, եւ մենք նույնիսկ չգիտենք, թե այդ կայքերը որտեղից են ուղղորդվում, արդյոք դրանք ադրբեջանական ուղղորդում ունեն թե ոչ, եւ եթե ձեզ չի անհանգստացնում Հայաստանի Հանրապետության տեղեկատվական անվտանգություն եւ ընդհանրապես անվտանգությունը, ապա մեզ անհանգստացնում է, եւ մենք դրանով փորձում ենք ապահովագրել անհանգստանում։ Թույլ տվեք նախադասությունս ավարտեմ, եւ մենք դրանով փորձում ենք ապահովագրել նաեւ ձեզ, շնորհակալություն։ Իսկ օրինակ չի անհանգստացնում, որ աշխատահի մասին